ռազմանեկական պետություններում ՀԱԿ-ի տեղերը առաջարկելու հնարավորությունը ընձեռել Սասուն Միքայելյանին, դուք միացել էիք այդ դիմումին, նախ քննի ասեիք, վերահաստատում եք ձեր կողմ արտահայտվելու դիրքորոշումը։ Ուրեմն պիտի ասեմ, որ երբեք իմ արտահայտած կարծիքներից ես չեմ հրաժարվում, առավել ևս հայտարարություններից։ Ես համարում եմ, որ Սասուն Միքայելյանը իրավունք ունի ակնկալելու հակխմբակցության աջակցությունը, որովհետև մենք բոլորս նաև այստեղ ենք, նաև Սասուն Միքայելյանի ներդրման արդյունքում, և կարծում եմ բարոյական կլինի Սասուն Միքայելյանին հանձնաժողովների անդամների հարցում աջակցել։ Եվ ես հաստատում եմ, որ ես անձամբ կողմ եմ արտահայտվում այդ աջակցությանը։ Բայց երեք ըստ էության հակխմբակցությունը մերժեց Նիկոլ Փաշինյանի գրությունը, ինչպես կգնահատեք այդ քայլը։ Գիտեք, որևէ գնահատական չեմ կարող հնչեցնել։ Հակխմբակցությունը, ես կասեի, հակ կուսակցությունը իրեն մոտեցումն ունի, այդ հարցի նկատմամբ իր քաղաքական շահերն ունի։ Ես ասում եմ այն, ինչ մտածում եմ ես, բայց չեմ ուզում մեկնաբանել նաև հակ կուսակցության դիրքորոշումը։ Տեսնենք արդյունքում ինչ կլինի, որքան տեղյակ եմ, խմբակցության 4 անդամներ, այդ թվում նաև Ստեփան Դեմիրճյանը ինձ հետ միասին և Հրանտ Բագրատյանը կողմ են արտահայտվել, որ հանձնաժողովում անդամներին ներկայացնի Սասուն Միքայելյանը։ Եթե մյուսները կվերահաստատեն իրենց արդեն խոստումը, ապա այդտեղ կարծում եմ քվեարկության հարց է ընդամենը, տեխնիկական հարց է, և մեծ ամասնությունը կորոշի, թե ինչ կերպ են աջակցում Սասուն Միքայելյանը։ Իսկ եթե լինի խմբակցություն, քանի որ Նիկոլ Փաշինյանը եւ դուք ըստ էության չեք մասնակցում նաեւ Հրանտ Բագրատյանը հակ խմբակցության նիստերին, հնարավոր է, եթե նիստ նախաձեռնվի, մասնակցեք եւ այդ դեպքում էլ միանգամից։ Եթե կողմ ենք աջակցությանը, նիստին մասնակցելը խնդիր չի։